Արգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, մենք բավականին երկար եւս ուրախ ենս երկար քննարկում ենք գլխավոր դատախազի տարեկան հաղորդումը, ինչ չափազանց կարևոր էլեմենտներ է պարունակում, որոնց պետք է անդրադառնալ, որոնք պետք է անդրադառնալ ոչ միայն քաղաքական, այլ նաեւ իրավական տեսանկյունից, որովհետեւ մենք գործ ունենք շատ կարևոր պետության հենասյունի հետ, դատախազական գործունեության հետ։ Կարմիր գծով այս քննարկումների ընթացքում ասում էր կալանքների հարցը, ես ուզում մի հարց տամ, էլի նախ, չգիտեմ, էլի արգելի գործընկերներ, կալանքի վերաբերյալ որոշումը կայացնում է ոչ թե դատախազությունը, այն կայացնում է դատարանը, միջնորդությունը ներկայացնում, այո, դուք էլ որպես ձեր պաստաբաներն էլ, մեր պաստաբաները միջնորդությունը ներկայացնում կալանքի, ես հազար տեսակի միջնորդություն եմ ներկայացրել դատարանին, հարցեք ոչ թե դատախազությանը, այլ դատարանին։ Ի դեպ, հա, շատ կարևոր մի հատ էլեմենտ կա, օրինակ, վճռաբեք դատարանը ձևավորել է իրավական պրակտիկա կալանքների վերաբերյալ այդ թվում, հիմա մի հատ անհամեստ հարց էլի, քանի անգամ է մեր հարգարժան ընդդիմությունը մասնակցել վճռաբեք դատարանի ձևավորմանը, քանի դատավորի ընտրության եք դուք մասնակցել։ Չէ, իհարկե կարելի չմասնակցել ընդհանրապես, հետո գալ ասել դե բանը, մենք համաձայն չենք, էլի ամենուրեք հայտարարություն։ Հա, ի դեպ, ես խնդրեմ որդիկին գլխավոր դատախազը առադառնա այն դեպքերին, երբ որ կալանք չի կիրառվել եւ օրինակ հայտնի մեղադրյալներ հայտնվել են Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս եւ սկսել են իրականացնել քաղաքական գործունեություն, օրինակ քանի տես դեպք ա եղել, սա բանն էլ են էլեմենտն եմ ասում, որի հետ դուք ամենօր շփվում եք, էլի, բայց կա նաև քրեացին էլեմենտ, երբ որ օրինակ կալանքի չկիրառումը հանգեցնում է նոր հանցագործությունների կատարմանը, օրինակ դատան հիմքեր չտեսնում կալանքի կիրառման մեջ, ես չեմ օրինականացնում եւ չեմ հիմնավորում եւ չեմ ասում, որ կալանքը լավագույն միջոցն է խապնում, բայց եղել են դեպքեր առնվազն, երբ անձի նկատմամբ որ առևույթ հանցագործներ կատարել չի կիրառվել կալանք, որտեվ հիմքերը բացակայել են, տվյալ անձը օրինակ հայտնվել է մեկ այլ միջավայրում եւ դարձել է ինքը արդեն հանցագործության զոհ, մինչ այդ կատարելով հանցագործում մասնավորապես ծեցի ենթարկելով եւ դանակահարելով այս կամ այն սուբյեկտներին, այնպես որ կալանքի խնդրով մենք պետք է առադառնանք ոչ թե գլխավոր դատախազի հաղորդման ժամանակ, կալանքով մենք պետք է անդրադառնանք, որ շփվում ենք դատական իշխանության, այսինքն արդարադատություն իրականացնող սուբյեկտի հետ, եւ ընդհանրապես լավ կլինի օրինակ 1-1 կալանքի վերաբերյալ հարցերը ուղղեք օրինակ վճռաբեք դատարանի դատավորներին, ասեք օրինակ այ դուք ինչպես եք վերաբերում կալանքին, գոնեք իմանակում եք ընտրում, եթե եք ընտրում, ոնց եք ընտրում, չնայած որպես կանոն դա տեղի ունենում երբ գարժան աշտոն սեզոնում, երբ որ դուք առավելապես գտնում եք ազգային ժողովի դահլիճից դուրս։ Հա, ի դեպ, խոշտանգումների մասին, ով էր բարձրացնում այդ խոշտանգումների խնդիրը, էլի կրկին կապելով վճռաբեք դատարանը, այո, ես կարամ ուրախությամբ ասեմ, որ այսօր ձևավորել է վճռաբեք դատարան, որը գնացել է շատ ավելի առաջ, քան պահանջում է սահմանադրությունը կամ օրենսդրությունը, եւ ըստ էության նախադեպային որոշում է կայացել, որով խոշտանգումը դիտարկել է որպես ըստ էության վաղեմության ժամկետներ չունեցող արարք, երբ էլ կատարվի, պարոն Մինասյան այստեղ չի ցավակ, երբ էլ խոշտանգումը կատարվի, այսօր 3/91 թվականին 2034-ին այն դիտարկվելու է որպես արարք, որի համար պատասխանատվությունը լինելու անխուսափելի, որովհետև դա է պահանջում միջազգային իրավունքը։ Տեսեք, անընդհատ այս թեման է բարձրանում, ես չգիտեմ սրա դեմոս պայքարը, իշխանությունը չի կատարել նախընտրական խոստումները, հետևաբար այն պետք է հեռանա, շուրջ են, եթե իշխանություն նախընտրական խոստումներ չկատարել նոր ընտրությունների ժամանակ, քաղաքացին դա հաշվի կառնի եւ չի ընտրի կամ կընտրի, բայց առնվազն դուք չէ կամ մենք չէ, որ դա պետք է որոշենք, որովհետեւ դա այդ ըստ էության առաջարկը, որ ներկայացվել է իշխանության առաջնային կրողին։ Չեմ կարող չանդրադառնամ Տիգին Ղազարյանի կողմից բարձրացված այստեղ ազգամիջյան խտրականության դեպքերին, Տիգին Ղազարյան, պետք է նշեմ, որ հակա խտրականությունը արգելող օրենսդրությունը կիրառվում է բոլորի նկատմամբ,
թե մեծ ամասնության, թե փոքր ամասնության, չի կարելի այդպես տարբերակում մտցնել։ Եվ եթե օրինակ Bush սպասարկում այս կամ այն համայնքում այնքան է լավ չի, դա դեռևս նշանակում է, այնտեղ մենք քտրականության հետ գործում ենք։ Իդեպ եթե չեմ սխալվում, պարոն Սաշիկ Սուլթանյանը այդ որոշ ժամանակ նաև կարող է դրամարասում ընդհանրապես էլի որոշ ժամանակ աշխատել է նաև ազգային ժողովում, հետևաբար քտրականություն նաև որոշակի պաշտոն է զբաղացնելու այդ կապը չի եղել։ Ինչևէ, մենք չպետք է քտրականությունը իրոք վերացնենք 1-2 դեպքերի, որոնք այնքան էլ չեն համապատասխանում այն իրավիճակին, որը առկա է այս կամ այն երկրում։ Հա, գործում զղջալու հարցին չեմ կարա չանրադառնամ։ Գործում զղջալու, ախր մեր քրեական օրենսդրությունը հիմա էլ նախկինում է ունեցել նամանատիպ կարգավորումներ գործում զղջալու հետ կապված։ Երևի դաշնակցության ներկայացուցիչները շատ լավ պետք է հիշեն, օրինակ քրեական պատասխանատվությունից ազատելու եւս մեկ հիմք, որը առկա է քրեական օրենսդրության մեջ, առնվազն 90-ականներին, 2000-ականներին, դա իրավիճակի փոփոխությունն էր։ Օրինակ իրավիճակը էր փոխվում եւ քրեական գործը կարճվում էր։ Ես կխնդրեմ, որպեսզի տիկին գլխավոր դատախազը նաեւ վերհիշեր, էլի արդյոք օրինակ երկրի նախագահի հրաժարականը կարող է դիտարկվել որպես իրավիճակի փոփոխություն քրեական գործերը ծանր անցագործներով կարճելու համար։ Թե դա անհրաժեշտ էր այդուհանդերձ որպես չարտարացնող հիմքով անձանց նկատմամբ քրեական հետապնդումի դադարացում, որպեսզի վերջո չփարատված կասկածները շարունակեին մնային եւ հանգարեն։ Հա, իդեպ, խնդրում եմ հաստատեք, որ գործուն զղջալու հիմքով պատասխանատվությունից ազատելը չի դիտարկվում որպես արդարացնող հիմք, որ անձի նկատմամբ կասկածը այդ հանցագործության կատարման մեջ շարունակում է մնալ չփարատված։ Արադարձ կատարվեց վարկագծի կանոններին, այս պաշտոնատար անձը այսպես է պահել, պաշտոնատար անձը այնպես է պահել։ Ես ուզում հասկանամ, էլ արդեն երրորդ դեպքն է տեղի ունենում արգելի գործընկերներ լրագրողների վրա հարցակման։ Երեք օրինակ Ժերար Ոսկանյան վրա են հարցակվել։ Հարցակվել է Նիմալը իզվեստնի Միկա Բադալյանը։ Էդը արդեն չգիտեմ, էդ իր անձնական գործն է, ես ինտիմ բաների մեջ չեմ մտնում։ Սա օրինակ խնդիր, ի՞նչ եք ուզում դատապարտել։ Ես օրինակ դատապարտում ցանկացած բռնություն բոլոր լրագրողների նկատմամբ, բոլոր լրագրողների նկատմամբ։ Բայց եթե մեր պաշտոնատար անձինք են էթիկայի կանոնները խախտում, հարգելի գործընկերներ, մեր աշխատասենյակները բաց է, եկեք միաթ էթիկայի կանոնակիրք ընդունենք, էթիկայի հանձնաժողով ձևավորենք եւ քննենք բոլոր դեպքերը, բոլոր տեսակի արտահայտությունները։ Պարոն Մինասյանը իմ կողմից շատ հարգված այստեղ չի, ես ասում եմ, ԿՊԱ-ական պատգամավորը հոխորտում է։ Հիմա անկերտ մեզ հարց տանք, էլի, պարոն Մինասյան ջան, դուք երբևիցե ինչ որ անձնական ելույթում անձին վերաբերելով հոխորտալ բառը օգտագործեք։ Չեք օգտագործել ախր, որտեղ այն առնվազն վիրավորական է, բայց օգտագործում եք, ասում եք ու էթիկայի հանձնաժողով չստեղծվեց։ Ինչևէ, հանրադառնամ նաև այլ խնդիրներին, որովհետև շատ ենք հանրադառնում հարցերին, իդեպես գրիչումներ տենց չպարզեցինք։ Որոշ հարցեր կա, մենք չենք կարող ըստ էության եզակացության գալ, օրինակ եկեղեցու դերակատարության հետ կապված։ Դե եկեղեցին քաղաքական կուսակցություն է, թե ոչ, ուզում հասկանամ։ Եթե այո, ուրեմն արեք հանրադառնանք վերջինիս համանդրաիրավական կարգավիճակին։ Եթե այդուհանդերձ շարունակում ենք մնալ աշխարհիկ պետություն, սա էլ է մոտեցում։ Բայց մենք չենք կարող առօդ զարթնենք եւ դիտարկենք այս կառույցին որպես համանդրական, այս կարգավիճակ ունեցող կառույց, մեկ ուրիշ օր այլ կարգավիճակ ունեցող կառույց։ Հիմա հարգելի գործընկերներ եւ տիկին գլխավոր դատախազ, եթե չեմ սխալվում, ուրբաթ օրը մեր գործընկեր տիկին Թակուի Թովմասյանը առադարձավ որոշ դրույթներին, որոշ տեղեկատվություն ներկայացրեց, որոնք կարող են առերևույթ հանցագործության վերաբերյալ դիտարկվում որպես համապատասխան տեղեկատվություն, եւ ես խնդրում եւ պահանջում եմ ձեզ ունենալ միասնական մոտեցում ցանկացած տեսակի նման հաղորդման վերաբերյալ, եւ եթե այդ արտահայտությունները եւ այդ դրույթների մեջ կան հիմքեր քրեական հետապնդում հարուցելու, մենք
հետամուտ պետք է լինենք, որպեսզի որևիցե արարք, որևիցե հանցավոր արարք անպատիժ չմնա։ Սա ավարտելու արդյունքը։ Սա այն մոտեցումն է, որը ունի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը եւ պետերավական ազգային մասնավորապես օրինականության պահպանման վերաբերյալ։ Եվ եթե դուք աջակցության կարիք ունեք ազգային ժողովից, թե օրենսդրական առումով, թե բյուջետային առումով, մենք պատրաստ ենք ձեզ սատարելու, բայց որևիցե հանցագործության վերաբերյալ հաղորդում անպատիժ չպետք է մնա։ Շնորհակալություն։